Նախագահ Սահակյանն այսօր ընդունել է Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի նախագահ Արթուր Ջավադյանին։ Հանդիպմանը քննարկվել են բանկային ոլորտում հայկական երկու հանրապետությունների համագործակցության առնչվող տարբեր հարցեր։ Արցախի Հանրապետության նախագահի հետ քննարկեցինք ֆինանսական համակարգի կայունության հետ կապված խնդիրները, քննարկեցինք ապագա ծրագրերը, որոնք ֆինանսական համակարգը ներառյալ բանկայինը պետք է իրականացնի Արցախի Հանրապետությունում։ Համակարգը գտնվում է շատ բարվոք վիճակում, շատ կայուն վիճակում և պատրաստ է դիմակայելու ցանկացած մարտահրավերի։ Ես կարող եմ նշել, որ մեր ֆինանսական համակարգը, եթե ոչ ամբողջ տարածաշրջանում, ապա գոնե մեր աշխարհակահաղական մասում լավագույններից մեկն է։